Պարոն Ղալումյան, դուք շաբաթը քանի անգամ եք մսով ճաշ ուտում։ Չեմ հաշվել։ Չեք հաշվել, բայց ձեզ բարեկեցիկ համարում եք։ Բարեկեցիկ կյանքով ապրող։ Բավականին։ Բայց Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից ասեց կապ չունի, քանի անգամ եք մսով ճաշ ուտում, ինչ կյանքով եք ապրում, եթե ցեխակոլոր փողոցներով։ Ես էլ եմ տենց գտնում։ Բայց նոր հակադրության մեջ մտակ հենց Նիկոլ Փաշինյանին ցիտեցի։ Չէ, հակադրություն չկա դրա մեջ։ Ասեց, որ ուտելը դրա հետ կապ չունի։ Ես որ ասում եմ բարեկեցիկ եմ, ապրում չի շարակը, որ ուտելով եմ համարում բարեկեցիկ։ Դուք սխալվում եք։ Իսկ այդ 4.2 միլիարդ թալանը, որ հետ ա բերել, դուք ձեր մաշկի վրա զգում եք։ Իհարկե, դուք չեք զգում։ Պարգևավճարներով եք Զգում ոչ, մենք պարգևաճար։ հասարակ քաղաքացին ո՞նց ազգում է թալանը։ Քաղաքացին ասֆալտապատած փողոցով, լուսավորած փողոցով, բարձր թոշակով, բարձր աշխատավարձով։ Աշխատավարձն է բարձրացել բացի պետական պաշտոնյան։ Ումը չի բարձր։ Գիտնականների 3 անգամ։ 3 անգամ որ գիտնականների։ Բայց այդ ասեք որ գիտնականների։ Բոլոր գիտնականների։ 3 անգամ։ Թվերը հրապարակ 2-ից 4 անգամ։ Նույն գիտնականները նորից փողոքում են։ Ինչի համար։ Իրենց կյանքից բարեկեցությունից, իրենց կյանքում ոչ մի բան չի փոխվել։ Ձեզ է թվում։ Գնաճը տեսել եք ինչքան է։ Աշխատավարձերը կարող եմ ասել ինչքան։ Գնաճը ցածր է։ Տիկին Վարդանյան գնաճը ցածր է, դուք գնումներ անում եք Երևանի փողոցում։ Ֆրանսիայի գներին է հավասար։ Դուք գնաճը ոնց եք գնահատում։ Գնում եմ խանութ եւ առնում եմ բաներ, տեսնում եմ ինչքան թանկ եմ ես վճարում այդ նույն ապրանքների համար։ Գնահատման համար հատուկ բանաձև կա, որը կիրառվում է եւ միջազգային։ Նիկոլ Փաշինյանն է դա ասում, սոխի գները ասենք իջացնեք, ասում եք սիրելի քաղաքացիներ, մի դաստա սոխ կերեք, հանրապետականի ժամանակ էր ասում։ Հիմա էլ այդ նույն չափանիշներով վիճվարչության Նայում կա, ուզում եք ելույթ ունենաք։ Եթե ուզենաք, ասեք։ Չեմ հակադարձում։ Ինչն է էժանացել, որ գնաճը ասում եք իջելը։ Պարոն Աղազարյան, գնաճ չկա մեր երկրում։ Շատ վատ է երկրների վիճակը, որտեղ որ գնաճ չի լինում։ Կա, բայց